Ornial der mer Jesus Christos, amen. Hai mer, woher ginases, surp jeritzi anunko, jegese arkaimchunko, jeritzin gankko, vorbes erginas jev hergri. Ez hats mer hanabazort, dur mez aysor, jev to mez ez bardis mer, vorbes jev mek tohunk merots bardabanats. Եմ մի տանիր ըս մեզի փորձություն, այլ հրգյա ըս մեզի չարեն, զիկոյ է արկայություն և զորություն և պար ավիդյանս ավիդենից ամեն։ Իմ աստություն հոր, Իսուս, դուր ինձ իմ աստություն, ըս բարիս խորհեր և խոսեր և գործեր, առաջիկո համենայն ժամ, իչար խորհրդոց, ի պանից եմ ի գործոց պրգյազիս և որ միակո առառածոց և ինձ ազմամելիս ամեն։ Նախկան համադամ կսելը միաստապար սիրներ երեկ անգամ հրաժարին չարեն և անոր բոլոր հապկանքներ են։ Միասին ասեք, գհրաժարին սատանայեն և անոր բոլոր դեսակի խաբեություններեն, խորուրդներ են, ճամպաներ են, անոր չար գամք են, անոր չար գամքը կատարով հրեշտակներ են և անոր ամբողջ չար զորութեն են, ամբողջության գհրաժարին։ Գհրաժարին սատանայեն և անոր բոլոր դեսակին խաբեություններ են, անոր բադրանքներ են, խորուրդներ են, ճամպաներ են, անոր չար գամք են, անոր չար գամքը կատարով հրեշտակներ են և անոր ամբողջ չար զորութեն են, ամբողջության գհրաժարին։ Գհրաժարին սատանայեն և անոր բոլոր դեսակի խաբեություններ են, անոր բադրանքներ են, խորուրդներ են, ճամփաներ են, անոր չար գամք են, անոր չար գամքը կատարով հրեշտակներ են և անոր ամբողջ չար զորութեն են, ամբողջության գհրաժարին և ապա գթարնան դեպի լույսը աստված և անոր գիտությունը։ Գահավատանք ամենակրսկուն երորդության, օրը որդիին և սուր փոքիին, գահավատանք Գաբրիելի ծերա ավետումին, Քրիստոսի ծնունդին, մգրդության, չարչարանքներում, խաչերության, երեկորիա թաղումին, հարության, աստվածապես համբարնալուն և հոր աճարոմը նստելուն, և ահեղ ու պարավոր երկրորդ կալուստին գտունի և գահավատան ամեն։ Հրամեցեք։ Սիրելի քույրեր և բայրներ, Աստուծո փառք և գողություն իր ողորմության և նախախնամության համար, որ մեզ բահբանեց և ավասինք այսօր թարցյալ շուրջ երեք ամիսներ ետ գավակվին Աստուծո փառք և գողություն ընձայելու և նաև միաստապար աղոտքի միությամ զաստված պարավորել։ Հեշտ որեր չացան սիրելներ, հեշտ որեր չեին անսողամիսները և հեշտ որերում մեջ չեն ապրիր տագավին, հայց աստուծով ստավությամբ է որ գապրին։ Չիշտ է, աստուծով ստավությամբ, որոդև աստված սիրելիներ իր նախախնամական զորությամբ, և ամբողջ սրտով գաղոտեմ, որ աստված փոլորի սամտեպ ողորմած կտնվի և մեզ առաջնորդ է իր գամգին մեջ է։ Չի նշանակեր, որ անոնք որոնք դժբախտապար չթիմացան այս համաճարակին և մահացան ուրեմն աստուծով ողորմութ այդպիսի պան գոյություն չկա, բայց առանց աստուծո գիտակցության ոյև է մեկ դերև անգամ զարի չի գրնարշարժին, աստված մեզի խոստացած է այս կյանք է վերջ
Աստված չխոստացավ մեզի այս կյանքի մեջը ուրախություն, վարդակույն կյան, հանգստություն, ընդհակառակը դեր ասավ մեզի, ով որ գուզե ինձի հետևին, խաչի ճամպար է իմ ճամպած, և խաչի ճամպում վրա սիրելներ բաներ կան, որոնք չեն նախատեսված մեր կողմեն։ Ինչպես երբ դու ճանապարհ ելես, և չես նախատեսած, որ հանգած կինոմը, խենթմը կամ նոր ինքնաշարժ վարողը դիմացդ կդրե, արդյունքը պիտի լաս հոգևոր կյանքի մեջ այդ ճանապարհի մեջ, այնպես էլ հոգևոր կյանքի մեջը, արդյունքը, հոգևոր արդյունքը շատ կարևոր է, որովհետև չնախատեսված բաներ մեր կյանքի մեջ կհանդիպին։ Ով երևակայել մեզ վեսիներներ, որ մենք պիտի ապրին համաճարակի ժամանակ։ Ով երևակայել, որ մենք ամենքս մեր բերանները գոցած, այլևս իրար մեր հերավորություն պիտի պահենք։ Առաջ սեր հայտնելու համար մարդիկ իրար կրկան խառնվեին, հիմա եթե մարդիկ իրար կսիրեն, իրար մեր հերու պետք է գնան։ Ինչու՞, ուրդի եղավ այս բոլորը։ Ասեմ սիրելներ դժբախտաբար մարդու մեղքին պատճառով, մարդու մեղքին պատճառով, որովհետև այս համաճարակին ետին գտնվողը, անշուշտ ամենը խորում ետին գտնվողը չարն է, սադրային ներկայությունն է, բայց ապտի մեջ աներևույթ դշնամիմը կա։ Ամեն անգամ մենք մեր եկեղեցվո մեջ կաղոտենք չէ բահբանիչ և հույս ավադացերոց Քրիստոս աստված մեր, բահյա, բահբանիա և որդիա զասկսայոց և այլը, ընդովանիա սուրբ և պատվական խաչերոտ կոմի խաղաղության, պրգյա, ինչ կսենք, հերևելի և աներևույթ թշնամին, թշնամույն։ Այսինքն բրգե մեզի դեր երևցով և չերևցով թշնամին։ Եվ այս ժանրը, այս համաճարակը, այս վայրսը չերևցով թշնամի է, որ ամեն սահմանները ներս կրնամ ապել և մտավ, ամեն երկիրները պագեցին ներս մտավ, օդակայինները պագեցին ներս մտավ։ Չարը մտածեց, որ եկեղեցիները պագեմ, որպեսի մարդիկ հոգևոր սնունդ չստանան։ Բայց վստահ եմ, որ սիրելներ, չարը չերևակայեց, որ ամեն մեկ դան մեջ աղոտ պիտի պարսնա, ամեն մեկ դուն եկեղեցի պիտի վերածվի, և հույսով եմ և գավադամ, որ ձեր դուներն այդ այդպիսի վերածեցին։ Բայց Փառք Աստուծո հիմա, որ հացվեցան դռները, այո, որոշ սահմանապահումներ կան, որոշ նեղություններ կան սիրելներ, բայց վնաս չէ, այս էլ պիտի հաղթահարել։ Մարդկային կյանքը հաղթահարել է, Հիսուսին չսավ մի խրովիկ, մի վախնակ, որովհետև ես հաղթեցի աշխարհին։ Մենք այդ հաղթանակով է, որ պիտի ընտանանք, որովհետև վերջ վերջով այս կյանքի մեջ է պիտի ընտանանք և հասնին հաղթական վայրին տիրոջ ներկայության։ Սակայն սիրելիներ, միշտ էլ բապության ընթացքին է, միշտ էլ մեղքերը պատճառ եղած են արհավիրներու, մեղքերը պատճառ եղած են համաճարակներու, մեղքերը պատճառ եղած են, որ աշխարհը երբ օրը օր սկսի քանդվի։ Նայեցեք, շրջապանը նայեցեք, ամեն տեսակ մարդ կա, ամեն տեսակ, համաճարակը բավարար չէ, այս Ամերիկայի հարցերը, ցույցերը, ինչ եղավ, անաստված զինվորը ըսպանեց Քազանապար սևականը, ուրիշ սևականներ այս անգամ Քազանապարը սկսան գդրդել ուրիշ վայրեր, մեկ մյուսին հետ կապ չունեցող բաներ։ Մեղքի վրա մարդիկ մեղքեր կավեցնեն։ Եվ այս է պատճառը, որ սիրելներ, աշխարհը ապականաց է։ Ամեն տեսակ չաստվածներու ներկայություն կա աշխարհի մեջ։ Նայեցեք երիտասարդներու կյանքը, նայեցեք մեծերու կյանքը, նայեցեք փոքրերու կյանքը։ Ամենը իր աշխարհի մեջ իր Աստվածը ստեղծած է, մորցած է ճշմարիտ Աստվածը։ Ամեն ինչի մեջ իր սիրելներ չափազանցությունը գլուխ առած կացած է։ Մսակներ կտեսնես, մսխում, մսխում, ահավոր մսխում։ Եվ վերջը դակավին մսակի ծախսերը չպակած, կտեսնես, որ արդեն իրար մեն պաշտված է։
Կամ իրարու այդ սիրով չեն, վեճ ու վիճապանության մեջ են։ Եվ այս բոլորը սիսիրներ մեր մեղքերում պատճառով, մարդկային մեղքերում պատճառով, երբ որ 2000 տարիներ առաջ Հիսուս Քրիստոս աշխարհ եկավ, աշխարհը վարդագույն վիճակի մեջ չէր։ Աշխարհը մեղքի մեջ, դիղմի մեջը խխրճված էր և մարդիկ չէին կարող այլևս դուրս գալ։ Հիսուս դուրս բերավ մեզ այդ վիճակից, սիրելի։ Անպարոյությունը մեկ կողմ է, ըստերությունը մյուս կողմ է։ Եվ այսօր աշխարհի մեջ լեցուն է դարձյալ նույն պատկերը, այսինքն գնեցնենք դժբախտաբար սիրելի, հարույական ահավոր վիճակ, ընտանեկան ահավոր վիճակ, ընկերային ահավոր վիճակ։ Եվ այս բոլորի մեջ մենք հուսահատության մեջ ենք, կարծեք, որ ինչ կբադայի, բայց Հիսուս կսե, ձեր աչքերը ինձի ուղղված ըլլա, ձեր աչքերը ինձի ուղղված ըլլա։ Եթե մենք մարդոց նայենք, գնանք շվարիր, գնանք սարսափիր, բայց երբ Հիսուսին նայենք սիրելի, Հիսուս ինքն է, որ մեր կյանքի բոլոր փոթորիկները կանգնացնե։ Հիսուսի աշակերտները, երբ որ ձողում վրա էին, այդ ալեգոտ ձողում վրա, իրենց մարդկային բոլոր ուժը գործադրեցին, իրենց ցեղնորսության արհեստը գործադրեցին, որպեսզի նավակը պահեն, բայց տեսան, որ այլևս ջարդ չկար, նավակը պիտի խորտակվեր և իրենք պիտի մերնեին։ Այդ ժամանակ տեսան Հիսուսը, երկու անգամ պատահեցավ իրենց հետ։ Մեկ անգամ Հիսուս իրենց հետ էր նավակի մեջ գնացած էր, մեկ անգամ Հիսուս իրենց հետ չէ, Հիսուս լերան որան էր իրենց կտիգեր ու մոտեցավ Հիսուս ավոց։ Երկու այս պատահած դեպքերը սիրելներ, երկու տարբեր բաներ կսորվեցին մեզի։ Ինչ, որ մենք Հիսուսի աչքին դիմացնենք, երբեմն Հիսուս մեր մեջ է, բայց մենք կարծենք, որ Հիսուս գնացած է, որովհետև մենք մեր մարդկային ուժերը կվստահենք։ Սիրելի գույներ եւ բայներ, այսօր առաջին օրն է այս համաճարակի վերջ, որ միասին կհավաքվենք եւ այս հոգևոր բահը կապրինք, ադորամարդ ուզեցի, որ աղոտքի բահն այսօր, ոչ է սերգողության բահ, այլ աղոտքի բահ։ Աղոտքի և անդրադարձի բահ, որպեսի անդրադառնա մեզ մեր յուրաքանչյուրը, որ ինք մեղավոր է, ես մեղավոր եմ։ Բողոսարակյան գսե, ամեն մեկ բան որոշ է, որ Հիսուս Քրիստոս աշխար եկավ, որպեսի մեղավոր մարդիկը բրգե, և բողոսարակյան գսե, և առաջին մեղավորը ես եմ։ Մենք ամենքս մեղավորներ ենք, սիրելներ, այն ժամանակներն է, որ մենք մեզ ինքնագիտակցությամբ, ինքնակնությամբ կրնենք, մաքրենք մեր մեջի գեղդը և կարողանանք պատրաստը լալ, սիրելներ, որովհետև իսկապես Աստուծո կալուստը, Տեր Հիսուս Քրիստոսի կալուստը մոտ է, այդ մոտը, որ գսեմ, գրնալա, որ այս խոսքը զգես վրա և դեր հիմակա, գրնալա կան տարի են լա, գրնա 10 տարի են լա, գրնա 100 տարի են լա, գրնա 1000 տարի են լա, չեմ գիտեմ, մենք բան գիտեմ, որ մենք այսօր ավելի մոտ ենք Քրիստոսի երկրորդ կալուստին, քան 2000 տարի առաջ առաջին քրիստոնյաները, և այն բաները, որ Սուրբ Գիրքի մեջ հիշված են, գտեսնենք, որ ամեն ինչ կկատարվի։ Ես ինտերնետով նաև հայտնություն Հովհաննու Քրտի մեկնությունը կկատարեմ։ Եվ այդեղ կբացատրեմ, թե ինչպես նշանները ցույց կտան, որ մենք իսկապես մոտեցած ենք այդ մեծ հանգրվանին, որ վերջին պատուհանները պիտի տապին աշխարհի վրա։ Աստված պիտի չանդուրժե սիրելներ աշխարհի այս ապականությունը։ Աստված վերջին առիթան պիտի տա մարդկության, ապաշխարության, թարցի, ով որ այլևս ականջ ունի լսելու, կլսե ու ապաշխարելով, դարձ ունենալով Աստուծոն մոտենա ու կբրգվի, իսկ ով որ համար մնա Եգիպտոսի փարավոնին պես սիրտը դարձրացնե, անոր վերջը դժբախտաբար գործանում է։ Եվ այսինքն ձեր շրջապատի մեջ ձեր զավակներն խոսեցեք, եթե սիրելներ ունիք զավակներ, ունիք հարազատներ, ունիք բարեկամներ, որոնց է տագավին Քրիստոսի մասին չեք խոսած, ժամանակն է խոսելու, վաղը ուշ կրնա Ալլա, վաղը ուշ կրնա Ալլա։ Ասիկա մահ ու գենաց հարց է,
հավիտենական կյանքի մեջ իրարու հետ լալու կամ չլալու հարց է։ Քրիստոսի կալուստի ժամանակ այլևս հավաշխարելու հարի չկա։ Հիմա է ժամանակը։ Եվ սկսելով սիրելներ, մեր առաջին աղոթքը ինքնագիտակցության Մանասե թագավորին աղոթքն է։ Մանասե թագավորը, ասեմ սիրելներ, Քրիստոսի առաջ ապրած, հարյուրավոր տարի առաջ, հրեա թագավորն եղած է, շատ չար թագավոր, շատ անաստված թագավոր, ամբողջ Իսրայելի շուրջը գուրկեր շինեց, գուրկեր պաշտեց։ Հիմա մի դսեք է, այդ մարդև ինչու համար դրած այս աղոթքը, որովհետև վերջը ինք անդրադարձավ իր մեղքերում, թարցի եկավ, աբաշխարեց, զրճած, և Աստված ընդունեց իր զրճումը։ Այս աղոթքը դրած է, որպեսզի իմանանք սիրելիներ, որ կանալ մեր անցյալը լուսավոր չէ, սակայն մենք ունենք ժամանակը հիմա Աստուծո դառնալու և ապրելու իր կամքին համաձայն, որովհետև Տերը պատրաստ է մեզ ընդունելու։ Խնդրեմ, որ ամենքս միասին կարդանք, ամեն բոլորի մասնակցությունը ձեր սրտեն, որովհետև այս աղոթքները սիրելիներ, ինչպես Սուրբ Ներսես Շնորհալի Հայրապետը գսե, խողովակի պես ծողջելան, մեր մեջ են ջուրը անցնելու պես երդանցնի, այլ ըսպունքի պես էլ ան։ Մենք ծծենք այս աղոթքները, այնպես աղոթենք, որ կարծենք հիմա մենք նոր է որ կարդասանի, մեր սրտի խորեր են։ Սուրբ Գրիգոր Նարեկացին աղոթքները ինչպես կսկսին, «Ի խորոց սրտի խոսքն Աստուծո»։ Այսինքն սրտի խորեր են Աստուծո հետ խոսակցություն։ Խոսինք Աստուծո հետ, խոսինք, որպեսի մեր բոլոր մեղքերը զրճան։ Դեր ամենակարգ Աստվածը Աբրահամի, Իսահակի, Հակոբի և անոնց արդար սերունդերում, ամենակարգ դեր, ները մեղքերս, թուն, որը ստեղծեցիր երկինքն ու երկիրը և ինչ, որ գզարտարեց անում, միասին ասենք, ամենակարգ դեր, ները մեղքերս, ձովը քու հրամանիտ ենթարկեցիր, անոր խորում ջուրերում սահման դնիր, և քու սկանչելի հարավորյալ և Սուրբ անունովը ծառում պահեցիր, ամենակարգ դեր, ները մեղքերս, և քու ահավոր զորությունը ցույց տաս, ամեն ինչ կսարսի ու կթողա, ամենակարգ դեր, ները մեղքերս, անչափ օրեն մեծավայելու չէ քու Սուրբ փառքդ, սաստիկ է քո սպառնալից պարտությունդ մեղամորներուն վրա, բայց նույնքան անչափելի և անքննելի է քո խոստացած ողորմությունդ, ամենակարգ դեր, ները մեղքերս, թուն դեր հարցրյալ ես, գտած, համբերադար և արադարդուտ, և կմեղքնաս մարդոց վրա բերելու պատիժը անոնց շարիկներուն, ամենակարգ դեր, ները մեղքերս, թուն ով Աստված, աբաշխարություն չսահմանեցիր արդարդելու համար, Աբրահամին, Իսահակին ու Հակոբին համար, որոնք քեզիդ հետ մեղ չկործեցին, ամենակարգ դեր, ները մեղքերս, այլ աբաշխարություն սահմանեցիր ինձի մեղավորիս համար, որովհետև մեղքերս զովու ավազեն ավելի եղան, անօրենություններս անչափ օրեն շատ եղան, ամենակարգ դեր, ները մեղքերս, այնքան շատ են հանցանքներս, որ նույնիսկ արժանի չեմ աչկերս վեր բարձրացնելու, դեպի երկինք նայելու, ամենակարգ դեր, ները մեղքերս, գտած եմ մեղքերուս ծառության տակ, կարծես ուսերուս տրված երկաթ շղթամը ըլլան, և համքիս չունիմ, ամենակարգ դեր, ները մեղքերս, քո զայրույթդ որ փոքեցի, ամեն չարի գործելով, գուրկեր կանգնեցի Եվրի ամեն բան, որ թուն գատես, ամենակարգ դեր, ները մեղքերս, բայց հիմա դեր խոնարհության զունգի հուկամ սրտիս մեջ, և քու բարեկտությունդ կայցել, ամենակարգ դեր, ները մեղքերս, մեղք գործեցի դեր, մեղք գործեցի, և շատ լավ գիտեմ անօրենությունս, ամենակարգ դեր, ները մեղքերս, գաղաչեմ և կխնդրեմ, ները ինձի դեր, ները ինձի անօրենությանս համար, զիս կորուստի մի մատ դեր, ամենակարգ դեր, ները մեղքերս, ինձի անդեպ ընդմիշտ բարգացած մի մնար, մի իշեր ճարիքներս,
Եվ զիս մի դատաբարտերանոց այդ որոնք իրենց չարիններով իջած են մերելներու աշխարը ամենագալդ է ներեն ներկես որովհետև դու ով աստված ապաշխարողներուն ներող աստվածն ես ինձի անարժանի սալ ցույց տուր բարերանությունդ ամենագալդ է ներեն ներկես բրգես զիս քո արատ ողորմությանը եւ ես պիտի օր ներկեմ քեզ յանքիս մնացած բոլոր օրերում ամենագալդ է ներեմ երկես։ Քեզ որ ներկեն դեր երկինքի բոլոր վրեժտակները և կուգտ է պարկը հավիտյալ ամեն։ Եգեք սիրներ, մեկ վարգյան, մեկ ռոբե լրությամ, հիշենք մեր մեղկերը դիրոչ դիմաց բերենք և ասենք ամենագալդ է ներեմ երկես։ Երկենք մեղկերովս դեր ահա քեզ ուկա։ Սիրելեր ուրիշ ոե մեկ ու չեն կրնար երտալ մեր մեղկերով։ Երևակայացեք, եթե ծնցոդիներ հակած կլանք, ուրիշի մոտ երտանք, որ մենք նեխած կոտինք, աղմոդություն կոտինք, գնդունին մեզին, ացարցակ։ Աստված սակայն գսե, եթե մեղկերը գրգնակի կարվիր են, ես սպիտակ կդարձնեմ։ Այս է Աստուծո ողորմությունը, որ Հիսուս Քրիստոս ասավ, ես չեկա առողջներուն համար, այլ եկա հիվանդներուն համար, ես չեկա արդարներուն համար, այլ եկա մեղավորներուն համար, սիրելի քույրե եղբայր, ինքս ինքդ արդար դես էպես, թե ոչ մեղավոր, եկուն տիրոջ դիմաց խոնարհե, և ինք իր արյունով կլվա, երկենք միասին։ Մեղկերովս դեր, ահա քեզ ուկա, գոտրած սրտով դեր, հիմա քեզ ուկա, դեր շատ լավ գիտեմ, գտեսնես իմ սիրտս, Մեղկերով ճնշված մեղաբարդի իմ սիրտս, մեղկերովս դեր, ահա քեզ ուկա, գոտրած սրտով դեր, հիմա քեզ ուկա, Ի խաչին վրա տապած արյամ,
Հիսուս Քրիստոս կկարոզեր եւ պաշտպանությունը լեցված էր, դեռ չկար որ մարդկար եւ հանգարց անդամանույցը շարգած 4 երիտասարդներ ու կա։ Ու եւ չեն կարող ներս մտնել, կբարձրանան դանգ դուրը, կկակեն նախտակները մեկ կողմը դնեն եւ Հիսուսի դիմաց իջեցնեն իրենց անդամանույց ընկերը։ Եվ Հիսուս կտեսնի անոնց հավատքը, տեսնելով անոնց հավատքը, անդամանույցին մեղքերը կբշուշկե ու անոր կանել կուտա։ Սիրելի մայրեր, հայրեր, քույրեր, եղբայրներ, ես վստահ եմ, որ դուք, երբ որ եկած եք այսօր այս եկեղեցին, ճիշտ է, որ թերևս առանցին եկած եք ձեր դիկնոջ կամ ամուսնին կամ հարազատին հետ, բայց ձեր սրտին մեջ շարգած եք ամբողջ ընտանիքի մը, հոգերը, աղոթքները, եւ եկած եք հավատքով ասելու համար, որ դեր Հիսուս Քրիստոս զավակ ունի, թորնիկ ունի, եղբայր ունի, քույր ունի, ամուսին ունի, գին ունի, հարազատ ունի, տրացի ունի, բարեկամ ունի, որ դակավին քեզ չի ճանչնա, դակավին քեզ քո քաղցրությունը չի ճաշակած, դակավին հոգևոր վերքերով անդամալույց է, գաղաչեմ քեզի դեր, ինչպես որ անոնց հավատ կտեսա, որ մեծա, այնպես էլ իմ մեղավորիս հավատ կտես, արդյունքս դեր տես, դեր, եւ ողորմեից, ողորմե ընտանիքից, ողորմե հարազատից։ Թերևս սիրելիներ, այս պահում դուք ձեր այդ աղոթքներ գրացեք ձեր սրտի մեջ, ձեր մեկ հարազատի ընտանիքին համար, որ խախուտ վիճակի մեջ է։ Ահաբոր նեղություն կա թերևս ընտանեկան կյանքի մեջ, թերևս հասած են այն հանդերվանին, որ հաշալու պիտի է, բայց պիտի չարնոր է, աղոտքով պիտի չարնոր է, որպեսի աստուծով ողորմությունը թաբաց է իրենց հոգի մեջ, թերևս սիրելներ ձեզ մեջ շատեր իրենց գործը գործածություն, այս շրջանին, մեկը ես եմ, բայց այս բոլորը պիտի չասնեմ մեզի, գիտեմ որ աստված սիրելիներ, մեր դիմացը օրդնյալ դռներ պիտի բանա, որովհետև Հիսուս ինքը սա, եթե ես դռներ բանամ, ոչ ոք կգնա բակեր, թող ոչ մեկ բան չնկարացնեմ ես, թերևս սիրելիներ, ձեր կյանքի մեջ այս բոլորին, այս բոլոր բաները տեսնելով վախի մեջ է, դարօրինակ վախն ու պատած է ձեր ամբողջ հոգին, էությունը, եւ գարցեք ազատում չկա, գարցեք ամեն օր գհույցի, գարցեք ամեն օր գթույլնար, գդգարանար, սիրելիներ, խոնարեցեք տիրոջ դիմացը, դերը գսեք իմ ցերկիս տակ խոնարեցրեք եւ ես պիտի բարձրացնեմ ձեզ, աստված սիրելիներ պատվիրած է իր հրեշտակներում, որ պահեն մեզ, պահպանեն մեր ճամփաները, այդուհետև համար շատ կխնդրեմ այս պահը բոլորիս համար թող վերածվի հոգևոր նորոգության պահպան, եւ նաեւ ձեր աղոթները Աստծո կողմ ընդունելի է դան, ինչպես անուշակույր խում։ Ես սիրելիներ ձեզի թարգմանած եմ մեր Հայաստանյան Ծառայելական Եկեղեցվով գիշերային ժամերգության մեջ թագավոր Հավիտյաններու շարական մը գա, խումբ մը գա, որ երկուշաբթի է մինչև ուրբաթ կերկարի աբաշխարության շարականները, ինչպես ու պեսրով Մաշտոց աբաշխարության ուտը շարականներ գրացել, այս շարականներն էլ աբաշխարության շարականներ են, եւ ուզեմ ամենքս միասին գարտանք, որովհետեւ մարդկային մեր կյանքի բոլոր դերությունները պիտի տեսնենք այս աղոթներուն մեջ ըսված, պիտի տեսնենք մարդկային մեր շփոթությունները, վախերը, ցավերը, հիվանդությունները, հարվածները, եւ պիտի տեսնենք թե ինչպես աղոթասածը Աստուծո մեկը խնդրե իր ողորմությունը, կխնդրե որ նավապետը զինք առաջնորդե դեպի խաղաղ նավահանգիստ, եւ ամբողջ սրտով սիրելներ, գաղութեմ, որ ինչ դժվարությունները, ինչ կոտորիկները որ գացնիք, Փարի նավապետը Հիսուս Քրիստոս ձեզ խաղաղ նավահանգիստ առաջնորդ է, վստահիք իրեն, որովհետև Հիսուսը սա, ով որ ինձի կապված կմնա, բդուղ պիտի տա, ով որ ինձի ուկա, ես պիտի չծկեմ իրեն, գավադանք Հիսուսի խոսքին, եթե գավադանք սիրելներ չտուրնանք,
Չարը մի դուրսն է, չար մեսի մեր ականջի մեջ ուրիշ բաներ պիտի բսբսա, պիտի սե ուր է ձեր Աստվածը, ինչու չոք ներծեզի, բայց սիրելներ Աստված մեսի հետ է, ինք խոստացավ Հիսուս, որ ես ձեզի հետ եմ մինչև աշխարհի վաղչանը, Հիսուս իր խոստումներում դերն է սիրելներ, Հիսուս չի նման իր աշխարհի ղեկավարներում, որ բամը կխոստանան, որպեսզի իրենց աթոռը գրավեն, ապկեվերջ գմորնան բոլոր ժողովրդի հոգը. Այլ Հիսուս սիրելիներ, մեզի պես եղավ մսի առաքյալը, եւ ինք կհասկնա մեր մարդկային նկարությունները, գիտե մեր ապրած տարաբանքը, եւ աթոռը մար պատրաստ է օրը. Եկեք միասին կարդանք ամեն օրվա երկու շաբթի են մինչև ուրբաթ օրվա այս աղոթները, ամեն երկու աղոթների մեջ հոգևոր երգ մտրած է, որպեսզի հավատքով այդ երգերը երգեք։ Կարդանք. Ով մեր կրկիչը, լսե մեզի և ապրեցուր մեզ, որ ամեն բանի մեջ կարող ես, ով մեր Աստված կրկիչը, հույսը երկրի բոլոր ծագերում, և հերավոր ծովերում էչ բրագողներում, որ զորությամբը կպատրաստես լերները, թում որ զորությունը սկեցած ես, լսե մեզ և ապրեցուր մեզ, թում որ ամեն բանի մեջ կարող ես, ով մարդասերտեր, լսե մեր աղաչանքները, և կտա մեզի, ով մարդասեր, մի անդեսեր զիս, այն օգնե ինձի, ով դե, մի լքեր զիս ու երեսեր, Եվ քո սուրբ հոգիդ մի հերացներ ինձ մեր, այլ բրկության ուրախությունը շնորե ինձ իմ, և աստվածային իշխանությանդ հոգիով զորացուր զիս, ով մարդասեր, օգնե ինձ իմ, դեր իմ աստված բրկիչ, մի անդեսեր զիս, այլ գողություն շնորե ինձ իմ, ով բազմակութ մարդասեր, և ապրեցուր, դեր երկինքն ու երկիրը կկուանան քեզ մեր, Բոլոր արարածները քեզի կերպակեն, իսկ հրեշտակները բարձունքներում էջ գաղաղակեն ու գսեն, թունը ստեղծեցիր, մի բջացնեն։ Թուք երկինքներու երկինք, և երկինքեն ավելի վեր և ովչուրեր, օրնեցեք դիրոջ անունը, որով դեմ անը սավ և եղան, հրամայեց և հաստատվեցավ, իսկ հրեշտակները բարձունքներում էջ գաղաղակեն ու գսեն, թունը ստեղծեցիր, մի բջացներ, երկինքն ու երկիրը միշտ քեզ կգովեն, ով պարածտակավոր, սերոպեներն ու կերոպեները իրենց դեմքերը խոնարեցնելով, միացայն պարպարով գավաղակեն ու գսեն, սուրբ, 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 դեր Զորութիանց, երեք շաբթի օրվա աղոթքը, այս աղոթքները ունեցեք ստեղ ձեզի հետ, Եվ ամեն օրը այս աղոթները գրկեցեք։ Ով դեր, թուն ամենուն հանդեպ երկայնամիտ ես, մեր վրա եվս կտա, ինչպես ավազակի վրա կտացիր և բրգեր։ Ով երկայնամիտ, պասում ողորմ և ճշմարիտ Աստված, նա է ինձի և ողորմե։ Քու ծարայիտ զորություն դուր, քու աղախնիտ որդվույն գյանք շնորե, և ինձի պարության նշամը ցույց տուր, Եվ կտա, ինչպես ավազակի վրա կտացիր, և բրգեր։ Դեր, թում որ ավազակի վրա կտացիր խաչակից ըլլալուն համար քեզի, և անոր մեղկերուն աղդեղությունը մակրեցիր քու գողեն պխած աղբյուրով, կտա նաև ինձի մեղավորիս, որ ձարավի եմ քեզի, կպապակիմ քու կավիտդ մտնել, նման այն եղջերուին, որ կցանկա աղբյուրներու ճյուղերուն, Տշնամին ինձի հետ կրվեցավ, միշտ կուզեսիս գորուստի մատներ, բայց թուն, դերին, այցել է ինձի, մոլորած ոչխարիս և բրգեր։ Իսկ ուր կրվեցան ինձի հետ, և ինձ սիրույս փոխարեն զիս կմատնեին, բայց ես գաղոթեի, պարությանս փոխարեն չարություններին ինձի, սիրույս փոխարեն ադելություն, բայց թուն, դերին, Այցել է ինձի մոլորած ոչխարիս և պրգե, թում որ հովիվն ես պանավոր էյակներու հոտին, աբաշխարության գյանքի հույսը դուր ինձի, և զիս մոլորյալս կու հոտիտ տարձուր, ով Քրիստոս և պրգե, մեղանչեցի և գաղաչեմ կեզի, թողություն շնորե իմ մեղկերուս,
Կուկատությամբդ կավիճս եղիր, թում որ միակ բրգիչն ես, բրգեզիս, մեղա դեր, մեղա, իմ անորենություններս ես ինքս գիտեմ, գաղաչեմ և գխնդրեմ քեզ մե, ները ինձի դեր, ները ինձի, և իմ անորենություններուս համար զիսկորուստի մի մատներ, կուկատությամբդ կավիճս եղիր, և թում որ միակ բրգիչն ես, Բրգեզիս, դեր, մեղանչեցիք ես իտեմ, դեր, մեղանչեցիք ես իտեմ, իմ մեղքերս ձովու ավազեր ավելի շատ է, աշխարհիկ բադրանքները խապեցին ձիս, և զրգվեցակ ու հավիտենական կյանքիդ հույսեր, այդ թուն, ով անհիշաչար և անուխագալ բրգիչ, խնայե մեղավոր ծարայիս և բրգեն, ամեն։ Կտեսնեք սկրներ այս սկանչելի աղոտները Սուրբ Գիրքի խոսքերեն առնված աղոտներ են և ամեն անգամ, որ այս աղոտները կգարտամ, ինքսինքս որ կայն մեղավոր կսկամ Աստծո դիմաց։ Հիշեցեք Փարիսեցին և Մաքսավորը, որոնք երկու կդաջարկացին աղոտքին, Փարիսեցին գանգնեցավ, ցերկերը բարձրացուց երկին և ասավ, շնորհակալ եմ Աստված, որ ես ուրիշներում մեզ չեմ, ես ավազակ չեմ, ես որնիկ չեմ, շնացող չեմ, ես դասանորդ կուտամ, ես շաբաթ երկու անգամ ծոմ կբահեմ, այլ խոսքով գնաց Աստուծո դիմաց իր հարեմաստություններու մասին է սկսավ ասել, ասելիքը այն էր, որ Աստված բաբա, ես արդեն կատարյալ եմ, մենք չունիմ կուպերգությանը, իսկ Մաքսավորը հերում կանգնած ձունգի գուրծ կգծեցեր, աչքերը երկին չեր գնար բարձրացներ ու գսեր, մեղա դեր, մեղա, ամենը մեծ աղոտքն է սիրելը, ամենը հզոր աղոտքն է, այս երկու բառերը, մեղա դեր, մեղա, և ինչ ասավ Հիսուս, Մաքսավորը արտարացած դու գնաց, այո եկեղեցիները սիրելներ այս օրերում գրնան շատ մարդիկ երկը, բայց Հիսուս կտեսնեմ ես մեր յուրականչուրին սիրտը, որ ով եկեղեցի են դուրս ելած ատեն, մակրված դուրս ել է։ Մենք կրնանք սիրելներ մեր շրջապատը խապել, մենք կրնանք մեր շրջապատի մեջ այնպես երևիր, որ մարդիկ տեսնեմ ես ու կարծեմ, որ մենք սուրբ ենք, մենք ավադացյալ ենք, բայց Աստված է, որ սրդերը կգտնե, Աստուծո աչքեր սիրելիներ, ոչ էլ մեկը չի նրնար բաղջին, Աստված մեզ մեր մերկության մեջ կգտնե, կտեսնե մեզ մեր ամբողջությանը մեջ, կուզեմ կարդալ հետևյալ հատվածը Եբրայեցներու նամակի 4-րդ գլխու 11-13, նայեցեք ինչ կսեն, ուստի փութանք այդ հանգիստին հասնելու, որպեսի ոևէ մեկը անգին չզրկվի, երկնքի կյանքին չզրկվի, ինչպես եղավ անհնազատ այդ սերունդը, հիմա նայեցեք ինչ կսեն, որովհետև Աստուծո խոսքը գենտանի է և ազդու, ավելի հատու կամ ոևէ երկսայրիսուն, և գտապանցե մարդուս շունչին ու հոգիին մեջ, մինչև ողն ու ձուծը, և կգտնե մտածումներն ու սրդին խորհուրդները, Աստված սիրելիներ, մեր մտածումներն ու սրդին խորհուրդները կգտնե, մեր ողն ու ձուծը կգտնե, և չկա արարածը, որ Աստուծո տեսողութենեն վրիմին, անիկա բարձ ու հստակ կտեսնե ամեն ինչ իրենց ամբողջ մերկության, և անոր է, որ հաշիր պիտի դան, Աստուծո է, որ հաշիր պիտի դան, մարդիկ սիրելիներ, ինչ կուզեն թողոսել մեր մասին, ադի չէ կարևորը, կարևորը, որ Հիսուսի ինչ պիտի ասել, ադոր համար մարդիկ եթե եսեմ, որ սուրբ են, բայց Աստված եթե եսեմ, որ դու մեղավոր ես, այդ ժամանակ մեր միջանը ահավոր պիտելը, եկեք սիրելներ, խոնարին Քրիստոսի խաչին դիմաց, Քրիստոսի խաչը մեր զորությունն է, Քրիստոս սիրելներ խաչին վրա կանգնեցավ, որպեսզի մեզ թույլ տերե մեղքի ստերնուտենեն, եթե պետք է լա Հիսուս հիմա էլ կխաչի մեզի համար սիրելներ, այդքան կսիրեմ ես ձերը, այդքան, ասաց եմ ձեզի, ինչպես որ մանուկին և կարծնես, որ կան ինձի կսիրես,
Ինքը մանուկը церկենը կպարագիսը, այս կան, այս կան։ Հիսուս այդպես է սիրելներ, երբ հարցնեք Հիսուսին, Հիսուս Հայրին, որ կան մեզ կսիրես։ Հիսուսի церկերը, խաչի церկերը բաց են։ Չեք տեսնել խաչի տերը փակված։ Հիսուսի սերը բաց է բոլորին դիմաց անկդիր, մեծին ու փոքրին, սևին կամ սպիտակին, չինացին կամ հային։ Տիրոջ դիմաց խտրություն չկա, ոչ արուի, ոչ էկի, ոչ ազատի, ոչ ստրուգի, չկա։ Դերը բոլորս գտան չեն իրեն, որդեմ իր արուն ու բոլորի սամար գտան։ Եկեք միասին երկենք Քրիստոսի մահվան զորությունը, և ուզեմ սիրելներ, որ դուք ձեր հոգիի մեջ ըզգաք Քրիստոսի խաչին դիմաց, ուզեմ պատկերացնեք Հիսուսը խաչին վրա, և դուք Հիսուսի հետ կխոսիք անձայն, և Հիսուսը ձեզի հետ կխոսի անձայն, և գսե, որ իմ մահը սկեզի համար է, որ հավիտյան ու նապես։ Ամեն մեկ փանի մեջ, ամեն մեկ գլխու մեջ,
իր մեղքերը ավելի գալ դուրս կանե, որպեսի մաքրվի։ Սիրելներ, գիտեք, որտեղ մեղքը կանսերի մեջ է։ Որքան աղոտ կրենք, որքան ավաշխարության արծուք տամենք, այդ մեղքերը դուրս կգան, դուրս կգան։ Երևակայեցեք, աղոտ բաժակը սիրելիներ ճուրով, աղոտ ճուրով լեցուն։ Ինչպես կդանք մաքրել, եթե վրան մաքուր ճուրը տապեն, ինչ կլա, հոսեցնենք մնայուն կերպով, այդ աղոտ ճուրը ինչ կլա։ Վերջ վերջո չի դիմանար, դուրս կտապի, դուրս կտապի, դուրս կտապի, եւ երկար ժամանակ վերջ վերջ այդ կավատ բաժակը ինչ կդառնա։ Մաքուր մենք ար նույնպես սիրելներ, աղոտքը, մնայուն աղոտքը, այդ մերսի, մեր նեխացությունը, մեղքերը, անցանքները դուրս կտապե, դուրս կտապե, արցունքը, ավաշխարությունը, որ մեսի մենք կամաց կամաց մաքրվինք։ Եվ Հիսուս Աստված ինչ ասա՝ սուրբ եղեք, ինչպես որ ես սուրբ եմ։ Ինչ կնշանակե սուրբ, սուրբ կնշանակե մաքուր, սուրբ կնշանակե մաքրված, գերդերեն։ Հիմա դուք ցեզ ինայ գսեք որ սուրբ են, սուրբի դրան, մենք կոչված ենք սուրբ լինալ։ Գիտեք միշտ մարդկային օրեն գսեն ինչու ես ինչ մեղ գործած եմ։ Ես ուրիշ շատ ուրիշներն լավ եմ։ Եթե այդ օրը որ դու այս խոսքը ասես, սիրելի գույն, սիրելի եղբայր, այն օրը որ ասես որ ես շատ ուրիշներն լավ եմ, դու գեղձավոր փարիսեցի ես։ Եթե գուզես ներվին, ներվին ավելի լավ է որ անդրադառնաս, որովհետև Հիսուսի դիմաց գտնող այդ փարիսեցին, դաշարի մեջ գտնող այդ փարիսեցին, նույնը արա, ասամ ես ուրիշներ մեջ չեմ։ Բայց դեր գուզե որ մենք խորարեցնենք նրանց, դեր գուզե որ մենք անդրադառնանք մեր նրանցներ։ Ադրոմար եկեք շարունակենք ապաշխարության այս աղոտները կարդալ։ Դերին շատ եղանանցից գործած անօրենությունները եւ չհիշեցիք ու ահաբոր դատաստանները, արդ զունգի կալով գաղաչեմ քեզի, ապաշխարություն շնորհեն ձի դեր եւ ողորմեն։ Իմ անօրենությունները սկմուխես ավելի վեր բարձրացան եւ ցանը դրան պես վրաս ծառացան։ Անսկամությանս պատճառով նեղեցան եւ բնեցան իմ վերքերս։ Երբեք չհիշեցիք ու ահաբոր դատաստանները, արդ զունգի կարով գաղաչեն քեզի, ապաշխարություն շնորհեն ձի դեր եւ ողորմեն։ Ով երկնավոր հայր, մեր բաղադրանքները քեզի կմատուցանենք, մի անտեսեր մեր աղաչանքները, այլ հերացուր մեզ մեր գուպարությունը եւ հիշե որ գուպարերանությանը պատկերն է։ Դերին կուկատությունները խիստ շատ են, պարերանությունը շնորհեն ձի, ինչպես մաքսավորին ողորմեցա, ինձյալ ողորմեն։ Դեր կուկատությունները շատ են, ուստի արտաբունությանը համեմատ բրգեզիս, շատ են ամոնք, որոնք կհանացեն եւ կչարչարեն ձիս, սակայն ես քո օրենքներդ երբեք չխոդորեցա, հարերանությունը շնորհեն ձի, ինչպես մաքսավորին ողորմեցա, ինձյալ ողորմեն։ Անոխագալ եւ անիշաչար դեր, դու որ մեղավորներու վրա կտալով ապաշխարություն շնորհեցիր, արդ դեր իմ վրա սալքտա, անորեն եւ մեղավոր ծարային եւ չարիք գործովս փոխակերպե ապաշխարության զղջումին եւ ողորմեն։ Կպարավորենք ես քո սուրբ դաճարի մեջ, թուն ունիս իշխանությունը, ողորմեմ ես, բայց ես քո մեծ ողորմությանդ ապավինելով դունդ պիտի մտնեմ եւ քո սուրբ դաճարի մեջ երկյուղացությամբ պիտի երկրպատեմ։ Դե իմ թշնամիներուս պատճառով քո արտարությանդ մեջ առաջնորդեսիս եւ քո ճամբաները ուղղեի իմ առջևս, թուն ունիս իշխանությունը, ողորմեմ ես, սուրբ դաճարիդ մեջ ով բարձտակավոր միշտ պիտի կովեն քեզ, թուն որ կյանքի եւ բրկության իշխանություն ունիս, ողորմեմ ես, ամեն։ Եթեսնեք սիրելներ, որ այս բոլոր աղոտներ ունված են երկնավոր թագավորին, այսին Հիսուս Քրիստոսին, ադորամար այս աղոտները, այս աղոտներու շարքը գգոչվի թագավոր Հավիտյան, Հավիտյան թագավոր։ Շարունակենք հինգ շաբթի օրվա աղոտքը։ Ապաշխարության արդյունքը ավազան գլա եւ գլվա մեղքերու բազմությունը։ Ադո մեր մերնելեն առաջ քավություն եւ քո մեծ ողորմությունը շնորհեմ եսի, ով հզոր եւ գենտանի Աստված, իմ անձս քեզի ծարավի է,
Եմ պիտի կամ ներգայանամ Աստուծույթ։ Օր ու գիշեր արցունքս է գերագուրս, մինչ օրն ի փուն մարդիկ ինձ կարծնեին թե ուր է Աստվածդ, ադով մեր մերնելեն առաջ կավություն եւ քո մեծ բողոքությունը չշնորեմ եսի։ Այն ահավոր օրը, երբ հորը փառքով աշխարհը տադելու կաս, եւ բոլոր երկրացիները սարսափելով թողան քո ահեր, ահեր ով ահեր տադավոր, երբ ադյան ըստիս արարածներուտ վրա նայած ադերը զի սպասմամերը սատիշե, որ սատանային խապվելով մեղկերու մեջ տապված է։ Ավազակի մեզ դեր քեզի կբաղադիմ, զի սատիշե, թում որ միակ պրգիչն ես։ Աշխարի նավում մեջ իմ մեղկերը զի սկալե գոծել, ով պասումողոր, ավաշխարության նավահանքի շնորենցի և պրգե, ով Աստված Պրգեսիս, որովհետև ջուրերը մինչև գոգորտիս ծայրը հասան, ամբուտներու խտրությանց մեջ, խորությանց մեջ ընկղմեցա, ալ հանքիշ չունիմ, ով բազմողոր, աբաշխանության նավահանքի շնորե ինձի և պրգե, ով բարեկուտ նավապետ, քեզի կապավինիմ, ծերկդ երկարե ինձի, ինչպես անցյալին ալիքներու վրա ծերկդ նվիր Պետրոսին, որ գծրպիմ արեկոցյալ մեղկերու հանցաններու մեջ։ Եվ պրգեսիս, թուր ես ով Քրիստոս կյանքի աղբյուրը և բխումը ողորմության, մեր մեղկերուն թողություն շնորե, ով մեր հոգիներու պրգիչը։ Դեր, կեզ մեկը բխի կյանքի աղբյուրը և ու երեսի լույսովը լույսը կտեսնի, ձակե ողորմությունը դանոնց, որոնք կեզ կճանչնան, և արտանությունը դանոնց, որոնք ուղիղ են սրտով։ Ով մեր հոգիներու բրգիչը, մեր մեղկերուն թողություն շնորե, թուն որ ձարավածներուն աղբյուրն ես և հոգնապեկներուն հանգիստը, մոլորյաններուն ճանապարհը և հոգևոր հովիվը բանավոր հոգին, ով Քրիստոս, քեզ պապատողներուն նավահանգիստ եղիր և մեզի ձարավծածներուս քո անսպար աղբյուրիդ անուշահամ բաժակետ խմցուր։ Ամեն։ Եկեք երկենք սիրելներ վշտաց աշխարհը։ Կա մեկը ձեզ մեր, որ վիշտ չունի։ Չկա մեկը, չէ։ Սիրելներ, Հիսուս Քրիստոս ինքան վիշտերու դեր դարձավ մեր պատճառը։ Հիսուս Քրիստոս ինքան Գետրոնից օրեն անցավ, ինքան Գեցեմանի պարտեզի մեջ արցունք տապեց։ Սուկրիկոն ու Սավորի չխոր վիրապի մեջ մնաց, դարիներ շարունակ։ Սուրբ Բրիպսիմյանք և Կայանյանք, որոնց դոնն է այսօր, ավոր դանճակներու են դարգվեցան։ Քրիստոնյա մարդը սիրելներ պիտի անցնի այդ բոլոր դարաբանները։ Եկեղեցին, Քրիստոսի ճշմարիտ եկեղեցին, այսին հավատացյալները, ամեն մեկս, յուրաքանչյուրս, պիտի ունենանք մեր կյանքի մեջ խոր վիրապի պահեր, պիտի ունենանք Գեցեմանի պարտեզներ, պիտի ունենանք Գետրոնի ծորեր, պիտի ունենանք այն պահերը սիրելներ, երբ պիտի ասկանք, որ ամբողջ աշխարհը թավաճանած է մեզի, պիտի ունենանք այն պահերը, որ պիտի տեսնենք, որ մարդիկ կծաղրեն, կայբանեն, կայոյեն, կալացեն, կմեղատրեն մեզ, պիտի ունենանք այն պահերը, որ պիտի ասկանք, որ մարդիկ մեր բարի անունը կողոցած են և մարդոց մեջ մեր անունը վար զարգած է, պիտի ունենանք այս բոլոր պահերը։ Վշտի պահերին անոնք սիրելներ, բայց երբ աղաղակենք, դերը խուլ պիտի չծևանա, դերը իրականչները պիտի չփակե, այլ պիտի լսե։ Եվ ինչպես որ այդ մություն Հովհաննու գրքին մեջ կգարտանք սիրելիներ, թե երբ արտարները դիրոջ զոհասեղանին դագեն աղաղակեցին և ասին, որ դեր, մինչև երբ մեր վրեժը պիտի չլուծես, ուզեմ կարդալ իրենց խոսքը, մինչև երբ պիտի ես սպասես սուրբ և ճշմարիտ է, երբ պիտի տադես երկրի բնակիչները և մեր արյան վրեժը լուծես անոնց մեր, և գսե անոնց ասվեցավ, որ գարջ ժամանակը ևս հանգիստ է, գարջ ժամանակը ևս, որդև դերը պիտի տադե այդ բոլորը։ Եկեք երկենք
Եկեք մեր վիշտերու աշխարհեն երկենք սրանը։ Եկեք ոչ թե շրթունքներով երկենք, այլ ամբողջ հոգիով։ Աղաղակենք Տիրոջ մեր ցավերուն համար, մեր նեղության համար։ Եվ այդ աղաղակի մեջ Տիրոջ ներկայությունը եւ հանգստությունը կտնենք։ Վշտաց աշխարհեն, քեզ գաղաղակե, ո բարձելու Gönçbi Merkerus meren Vogormats bergich Kata inzi Im tschvarokis Hangis gebendre Yeshat oknadze Unain gyanke Ամջունիմ սիրտս կոտրած է ողորմած վրգի կթանինցի անարակ որդի հորդունը թողուց աջույք բնդրելու կեզ Այս անաբադի մեջ մոլորեցավ, ողորմած վրգիչ կտա ինձի։ Իմ դժվար հոգիս հանգիստ կպտրե, ես շատ հոգնած եմ ունայն կյանք է։ Քանի իմ լուծը սթյուրավ դանելի է եւ պերս հետեր։ Սիրելներ, երբ մենք մեր աչքերը դեր Իսուս Քրիստոսի ուղենք, եւ մենք մեր աչքերը հերացնենք այս աշխարհեն, ոչ թե աշխարհեն ելնենք, ոչ, Իսուս իր աղոթքի մեջ, Հովհաննու ավետարանի 17-րդ գլխու մեջ, գսե իր օրը, Հայր, չեմ խնդրել քեզ մեր, որ աշխարհեն հերացնես իրեն, աշխարհեն վերցնես, այլ աշխարհեն չարեն բահես։ Սիրելներ, երբ մեր աչքերը Հիսուսին են, դերը մեզ կպահպանեն։
Աշխարի մեջ ոչ հարստությունը, ոչ արգը, ոչ թիրքը, ոչ պաշտոնը, ոչ մեկ բան մարդու ուրախություն չեն դա։ Չեն դարձնել։ Մեկը գրնա աղկանը նա, հայց հոգիով հարուստը նա, գրնա Հիսուսի խաղաղությունը նա, մեկը գրնա հարուստը նա, և Հիսուսի խաղաղությունը չունենա, և ճիշտ հակառակն էլ գրնա, այսինքն մեկը գրնա հարուստը նա, ու հոգիով հարուստը նա, Հիսուսին վստահի ամբողջ կյանքը, և մեկը գրնա աղկանը նա, բայց Հիսուսին թեմը նա, անոր համար նյութականը, թիրքը, պաշտոնը չէ բացարձակելով, որ մարդս Քրիստոսի կկապե, այլ վստահությունը, ապավիմումը, որտև ով որ տիրոջ կվստահի, անիկա հոգեկան հանգստություն մի կտներ։ Եվ կխնդրեմ Աստծուց մեր, անոնք, որոնք ձեզ մեզ սիրելն է, հոգեկան դակնապները կանցնին հիմա, թող Հիսուս ձեր սրդին տպնա, թող Հիսուս ձեր տրան դիմաց կապնի և ասեն զավակս, ես կովդ եմ, մի վախնա։ Հիսուս թող ին կրգե ձեզ և ձեզ բոլոր տեսակի դակնապները դուրս բերի։ Վերջապես ուրբաթ օրվա նույն աղոթքի շարքը սիրելներ թագավոր հավիտյաններում, գարտանք միասին, դեռ քուսուր դաճարի մեջ լսեին ձայնս, և իմ աղաչանքներս ու ագաչներում թող հասնին, դեռ, դեռ իր սուրբ դաճարեն լսեց իմ աղոթներուս ձայնին, և իմ անոր առջև հրած աղաղակս պիտի հասնի անոր ագաչներում, ուստի իմ աղաչանքներս դեռ քո ագաչներում թող հասնի։ Քրիստոս Աստված, դու որ դիեզերքին լուսադուն ես, լուսավորե իմ խավարային խորուրդներս և բրգեզ ինձ, օրդնյալ ես դեր և պարամորյալ է քո անսահման մարդասիրությունը, դու որ հավիտենական թագավորն ես, մեր աղաչանքները քեզի կմատուցան են, մեր ննջեցյալները արժանի էր է դեր ընդունիլ հավիտենական կյանքիդ մեջ, դեր աբաշխարության արձուկ շնորհեցի, որպեսի լվամի մեղքերս, որդիկին նման, գաղաչեմ, պրգեզ ինձ, դարաբեցա ես իմ ծավակին հարաճանդերովս, ամբողջ գիշեր արձուկներովս մահիճս լվացի, և անգողինը ստրչեցի, որպեսի լվամի մեղքերս, որդիկին նման, գաղաչեմ, պրգեզ ինձ, Քրիստոս Աստված, դու որ անապական աղբյուրն ես, արձուկներուս բխումով, մեղկերով ծարապերնված անցս բժշկե դեր և պրգե։ Դեր պնդրե մորորած ծարատ, և կու այցերությանըդ որը մի թատավարդեր զիս, ով մարդասեր, թող ապրի անցս, և թող որդնեք ես, և կու արտարությունները թող ոգնեն ինձի։ Ես գործված ոչ խարի պես մոլորեցա, պնդրե ծարատ, որովհետև ես կու պատվիրանները չմորցա, և կու այցելությանը դվորը մի թատավարդեր զիս, ով մարդասեր, ով պարիովիմ, ես որ մոլորեցակ ու հոտետ, պնդրե մոլորածս, և արժանի են է մի անալուկ ու հոտիտ, ով Քրիստոս և պրգեր, ամեն։ Եկեք ներման այս աղոտքն ալ կարտան, ով պարերար ու պարեխնամող դեր Իսուս Քրիստոս, մենք մեծամեծ մեղքեր գործեցինք, ուստի կարոտ ենք ու ամենա մեծ ողորմությանդ։ Ատե ինչու կեզի բուկանք, կողկոտայի լերըդ արձրանավով։ Մենք մեր մեղքերում պատճարով ումբետը ստապեցինք ու բղծեցինք մարդացյալ աստուծույթ, սրբազնասուր ու անարատ արյունըդ։ Նորեն խաչեցինք ու մերցուցինք ես մեր մեղքերովը, ուստի ոտկերուտ առջև գինանք, ու անոնց կպատտվինք, և արդասվերով կամ ուրենք սուրբ վերկերըդ, ծավելով ու զղջումի արձուկներով կուզենք իմա հետըդ խոսին, ով մարդասեր Իսուս, որովդե միայն կեզ մեկ ագրկալենք լսել ողորմությանը ծայնը, որ բրգջիտ ու ասվածորդիտ սուրբ սիրդեն ու վերկերեն գելնեն։ Կան չեմ ես տեմի կեզ, և մեր բազում մեղկերը մեզիները, հաշտության համբույրը դուր մեզի դեր, և մեր շրտերում վրա տրոշվեր կու շնորհած կացրությունը, կու ծավերուն թարմությանը հետ մեկներ, կու ծավադանչ սրդիտ մեջ ողորմությունը, արդարությունը, կու դու սերը երբեք չեն պարսիր, ով սկանչելի արարիչ ու վրգիչ մեր,
որչապ մեծ ու անպատմելի է քո ողորմությունը, թե մի քեզ դարձի է գող մեղավորներու սատեր։ Եթե ամեն շնչող արարած ապոր հարկը գիտնար, իսկ ուն ու քիրգը պիտի վասեր։ Ուստի մենք հիմա քեզի գուկան ու քիրգը գինան, եւ ուզենք հո մնալ հավիտյան, կթա ողորմեմ ես հոպր գիտ սիրելի, խեղճ հոգիներուս, զորստունես ստեղծած, ու մեզ կու տանգակին արյունովը տքնած, նաե մեզ իբրև կու ծերկերութ կործերը, մենք որ կու արյանը տքինն ենք, ազատե մեզ սատանային ծերկեն, որ ուզե մեզ ոչ խարներում նման որտել, ծորենի նման մեզ մաղի անցնել ու գործանել, կու մեզ ունչունը ծույց դուր մեզի անտել, մեզ ներելով, եւ մենք երբեք պիտի չտածենք ու անունը տպարավորել է, եւ մեր ամբողջ կյանքի ընթացքին քեզ պարապանել է, թե այս երկրի վրա, այս կյանքի մեջ, եւ թե երկինքի մեջ, հավիտյալս, հավիտենից, ամեն։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, արյունը ինչի խորհրդանիշ է, կյանք։ Հիսուս իր կյանքը տվավ մեզ։ Հիսուս իր կյանքը տվավ։ Գիտեք, մենք հայ ժողովուրդս թարծված ունենք, ասենք, մերնին կյանքիդ, կյանքիդ մերնին, ով մենք ույսին կյանքի կմերնի, եվ եթե մենք ույսին կյանքի մերնի, ով կրնա կյանքը, միան Քրիստոսի արյունը կրնա կյանքը, կպատմվի, որ երբ որ Հիսուսը խաչեցին, գիտեք, որ Հիսուսի գողեն քեղարդը խրեցին, ավանդությունը գսե, որ այդ քեղարդը, որ Հիսուսին գողին խրեց, մեկ աչքը գույր էր։ Եվ այդ համար փոխանակ սրդին խներու գողին խրեց։ Եվ երբ գողեն ժայթքեցավ դուրս ինչ ջուր եւ արյուն, արյունը որու վրա առաջին երկին ծածկեց, այդ մարդու, այդ զինվորի վրա, որ Հիսուսին գողին խրեց, եւ գսե, անոր աչքը բացվեցավ, եւ ջանցավ Հիսուս Քրիստոսը, եւ դարձավ Հիսուսի զինվոր։ Սիրելիներ, զուր դեղը չէ, որ Հիսուսի գողը բացվեցավ, որովհետեւ Հիսուս երկրորդ Ադամն է, որ մեր, որ ու գողեն եկեղեցինը ստեղծվեցավ, այսինքն մենք, ինչպես որ Ադամի, առաջին Ադամի գողեն գինը ստեղծվեցավ, եւ այդուր համար հայերենի մեջ մենք ասենք գողագից։ Այնպես ասած, սիրելիներ, մենք Հիսուսի գողենը ստեղծված ենք, այսինքն Հիսուսի արյան ծնունդն ենք, Հիսուսի արյունով ծնած, եւ ան Ադամի ոսկորեն ծնավ, մենք Հիսուսի արյունեն ծնավ, բրգվեցան, վերստին ծնան, չուրով վերստին ծնան մգրտության ավազանեն։ Այդուր համար կխնդրեմ տիրոջ մե, եւ դու գալ սկսել ամեն օր, երբ կարտնակ ասեք, դեր Հիսուս, ընտանիքի սյուրականչուր անդամը, ընտանիքս, դեղս, բունս, ունեցվածքս, անձս, հոգիս, քո արյունովը ծածկե, որպեսի չարը երբեք չկարողանա գործանալ։ Երկեք միասին, դեր Վահեզիս։ Դեր Վահեզիս, սուր խաչիդ, արյունին դա, գարյունին դա, դեր Վահեզիս, թանկագին, արյունին դա, գարյունին դա, որ դե դեր ճարին չհա,
ֆորմային փեշերուն տակը բախվդի եւ այլևս ոչ մեկ վտակ իրեն չմոտենար այնպես ալ եւ մենք ծիրոջ արյունի տակ ծիրոջ խաչին տակ ծածկվին ոչ մեկ շարի հարցակում չի գտար մեզ գործը այս աղոթքը ոգևոր անցմը գրացել գարտացի եւ շատ սիրեցի ուզեցի որ միասնաբար գարտան օգնություն խնդրելու աղոթ վերնապիրը պայմանականորեն ես տրացեմ որովհետև իսկապես սիրելներ ամենից ալ ծիրոջ դիմաց պետք է խոնարհենք սրտին մեջ ծունգի կան եւ ծիրոջ ծիրոջ մեջ խնդրեն օգնություն մեր կյանքին աղոթենք գրգին ու գրգին զնգել եմ իմ դեր գրգին աղերսում բաղադում եմ քեզ ներիր որ միա ու կտա ահե ավադացյան ազգիս եղիր ապավեն աղաչում եմ քեզ մեր հույս վերություն Խավարը ծրող անմահություն, դու բժիշկների բժիշկ, օրդություն, բարգևիր մարդկությանը դու ապակինու, սուրբ աչք մոտեցրու աշխարհին զորեր, ու չար հիվանդությունից մաքրիր ամենաստեղծ, բժշկիր հիվանդներին, աղերսում են, ահեր, մի կոտրիր սիրտը, որ դու ես տվել, հույսը մի մարիր, վստահում ենք քեզ, երես մի տեքիր, Հավետ կգործենք։ Գիտեմ, անչափ են մեղքերը մեր դեր։ Գիտեմ, որ շատ ենք հիասթափեցրել քեզ։ Սակայն որքան էլ սխալված լինենք, երբեք միայնակ չես թողնի ու մեզ։ Ու այս դժվարին պահին մեր ահեր, ձեռքդ կմեկնես, կսփոփես, կօգնես, մեր հույս, մեր պաշտպան, դու մեր վեգություն, հրաշակործ, բարեկուտ, մեծահոգություն, միավի երկրում ու ողջ դիեզերքում, սուրբ երկրություն, ուժ մեր անգոտրում, ներիր ու կավիր մեղկերն ամենքի, ու համայն մարդկանց, օրհնիր ու բուժիր, ամեն։ Եվ մեր վերջին աղոթքը սիրելներ նախքան Սամոսը գարտալը, Կորոնա ժահրի, մսակա ժահրի համաճարակեն պաշտպանվելու աղոթք է։ Այս աղոթքը սրտի խորերեն կրածեմ, խնդրելով աստծուց մե, որ աստված ողորմի բոլորիս ամբողջ աշխարհին, աստված ողորմի նչեցյալներում, որոնք այս հիվանդութենեն դժբախտաբար մահացան ու մեկնեցան այս աշխարհեն, աստված Մխիտարություն շնորե անոնց ընտանեկան բարականելու, աստված զորություն դա բժիշկներուն, բուժքույրերուն, բոլոր այն մարդոց գամավորներուն, որոնք ամեն ինչ կնեն ու օգնելու համար այս վարակով վարակվածները, աստված բժշկություն դա բոլոր մարդության, աստված բահե պահպանե մեր հայացքի բանակը, հայոց զինվորները, որպեսի ոչ մեկ հիվանդություն, ոչ մեկ չարի կտականոնց չմոտենա, աստված առաջնորդ է մեր պետական այրին, ավականին, աստված օրդ է մեր եկեղեցին և գրոնավորները, աստված օրդ է բոլոր մարդությունը, և դուրս մերե մեզ այս բոլոր տեսակի համաճարակներեն և ծավերը։ Սիրելներ, կխնդրեմ, որ աղոթեք բոլորին համար անխտիր, երեխաներուն համար, Մատանիներուն համար, երիտասարդներուն համար, մեծահասակներուն համար, ծանոթներուն թե անծանոթներուն համար, որպեսզի Աստված իր ողորմության արժանացնի բոլորիս։ Գիտեք, այս համաճարակը, որ կոչվի կորոնա, և կորոնա լատիներով կնշանակի մսակ, տակ, սիրելներ Հիսուս Քրիստոս, մեր բոլորի մեղքերուն համար, իր գլխում վրա թաք տնին և ճակատին արյունները ժայթքեցան։ Թող Հիսուս ինչպես այդ ցավը գրեց սիրելներ, այս ցավը մարդկության վրա են հանել և աշխարհին շնորհե խաղաղություն և ընտանիքներուն շնորհե բժշկություն և առողջություն։ Օրդնյալ դեր Հիսուս բժիշկ հիվանդած և ախտաժետներուն և հանգիստ հոգնապեկներում, թուն որսիր, ինձի եկեք, դուք բոլորդ հոգնածներ և բերնավորվածներ, և ես հանգիստ մի դիտամցեզ եմ։
Ահա բոլոր արարածներս արդասվատոր աչքերով քո դիմացը ծունգի կուկանք, քեզի կդիմենք ու գաղերսենք, Սուրբ արյունովը ծածկե մեզ, կրգե ու Սուրբ սրտիդ վրա ամուր պահի և փրկե մեզ, երևելի և աներևույթ դշնամիեն ու մահաբեր համաճարակեն։ Թուն ողորմած դեր, երկրավոր կյանքի ընթացքին, քաղաքե քաղաք և գյուղե գյուղ շրջեցար, քո հրաշապար խոսքովդ ես Սուրբ աչքովդ բուժեցիր ամեն աղ ու հիվանդություն։ Մենք կհավատանք, որ Թուն գենդանի Աստվածն ես, Թուն նույն ես միշտ, երեկ, այսօր և հավիդյան։ Ուստի այսօրը, երբ գենդանի խոսքովդ հրամայես, գրնաս ամբողջ մարդկությունը իր աղտերեն և հիվանդություններեն բուժել։ Արդ, այս օրերուն, երբ ամբողջ երկրակունդը գդարապի բսակաշահրի համաճարակով, երբ համատարած վախ, սարսափ ու շփոթ կա մարդոց հոգիներեն ներս, վստահությամբ քեզի կդիմենք դեր բարերար, բուժեր մարդկությունը ահասարսուր վախերեն ու սատանային խապկանքներեն, որ կփորձե մարդոց մեջ քո սերմանած սերը ծամկեցնել, մարդիկը իրար մեջ հերացնել ու կխամքարե, որ անոնք իրար ու օգնության սեր երկարեն։ Գիտենք դեր, որ այս բոլորը մեր կրվուն եկան մեր անօրենություններուն և մեր մեղքերուն պատճառով, որովհետև լգեցինք ես, քեզ մեջ հերացանք, ականց չնվինք ու մնային գոչերուդ, որով մեզ գսկուշացնեիր քարնիկ արհավիրներեն ու հայրապար գորդորեիր, որ զղջանք մեր մեղքերը, խոստովանին ծանունք ու ապաշխարությամ քեզի տարնան, որ մեզի թունալ հայրապար ընդունիս մեզ և ու ողորմությամբ մեզ պատես։ Այժմ ամբողջ սրտով ու հոգիով կզղջանք մեր ըրածներուն համար, կխոստովանինք մեր բոլոր անօրենություններն ու մեղքերը և ապաշխարության ու ցավի արձուն կտապենք, խնդրելով, որ ներես ու բուժես մեզ, ով կավիճը ամենայն։ Այս պահում քեզի կանցնենք բոլոր հիվանդները և մանավանդ մահապեր բսակաշահով վարակվածները, բուժես անունք ու սրբարար ու բրգարար արյունովդ, թող որ քո ամենակարող զորությամբ վերականգնվի անոնց ուժն ու կորովը, կատարելապես առողջանան և դուրս կան իրենց հուսահատութենեն ու վերադառնան իրենց բնականոն կյանքին։ Հավիտենական հանգիստ շնորհ է և խաղաղության մեջ ընդունե բոլոր այն հանգուցյալ հոգիները, որոնք չկարողանալով հաղթահարել բսակաշահը, չարաչար դանջվեցան ու մահացան։ Ով մխիթարիչդ սկավորած, Սուրբ Հոգի Աստված, անսպար մխիթարություն շնորհ է հանգուցյալներու ընտանիքներուն և հարազատներուն, որ նեզանում և իրենց հավատքի մեջ զորացում, առողջություն բարգևելով անոնց հոգիի և մարմինի։ Դեր, գաղոտենք նաև բոլոր բժիշկներուն, փուժ գույրերուն, առողջապահության համակարգի բոլոր աշխատողներուն, գամավորներուն, հետազոտողներուն և բոլոր բժշկական մասնակիցներուն համար, որոնք ոչ մեկ ջիկ կխնայեն բուժելու և օգնելու բսակաշահով վարակվածներն ու դուշացները։ Անոնք անկուն ու անդադար գաշխատին և իրենց անցը վտանգի դա կտնեն, որ մեսի որակյալ բժշկական օգնություն ցուցաբերեն բոլոր հիվանդներուն անխնդիր։ Օրդնե ու զորացուր զանոնք և անոնց մեջ հերու պահի ամեն տեսակի հիվանդություն, անմասն պահելով զանոնք ամեն վարակում է, անոնց ձերկերուն մեջ են թուն ներգործե և բուժե բոլոր հիվանդները։ Դեր Աստված, գաղութենք բոլոր ազգերու առաջնորդներու և ղեկավարներու համար, որպեսի անոնք սատանայական խորհուրդները ու մութ գործերը հեռու մնան, սրբությամբ ծառայեն քեզ և իրենց քաղաքացիներուն հանդեպ ճշմարիտ հոգածություն ու բարեգործություն ցույց տա։ Իմաստություն դուր անոնց, որպեսի երկարաժամկետ լուծումներ ներտնեն, եթե դերցնեն մարդոց վերն ու բարքերու մտահոգությունը։ Հզոր դեր, գաղոտենք նաև մեր հայրենիքին, ազգին, եկեղեցին ու հայ բանակին համար, անվնաս պահե մեր երկիրը բսակաշահի բարակեն, հերու պահե մեր ազգը բարակնիչ խանգարումները և սիրով միախմբե ամենքը, վերանորոգե մեր եկեղեցին իր հոգևոր առակելության մեջ և պահե ու պահպանե մեր արի բանակը, ամեն մեկ զինվորը երևելի և աներևույթ բոլոր դշնամիներեն և բսակաշահի վարակում են։ Վերջապես, բարերար դեր, քեզի կապամինինք մեր անձերն ու մեր ընտանիքները,
մեր հարազատներն ու մեր բարեկամները, մեր ծավալներն ու հերավորները, ծանոթներն ու անծանոթները, եւ քեզի կբարձրացնեն մեր տաղանցակին աղոթքը, բարեխոսությամբ Սուրբ Աստվածածին եւ բոլոր սուրբերուն, խնդրելով ամենակարողետ, որ մարդութենեն հերացնես, հերացնես այս շար բաբուհասը, բսական շահը, բժշկես երկիր մոլորակը, ու մեզ բոլորը սորացնես մեզ մեր հավատքին մեջ, Սուրբ աչիդ հովանին դակ պահպանես բոլորս, ամեն տեսակի վտանգի ու փորձութենե, դան մեջը լավ դե դուրսը, եւ հանգստացնես մեզ մեր բոլոր անհանգստություններեն, մտահոգություններեն ու վախերեն, որպեսզի բոլորս կարենանք վերադառնալ մեր բնականոն կյանքին ու արորիա գործերուն, խոստանալով աբաշխարական ու արագինի վարկով ապրել եւ սրբությամբ լեցնել մեր մաթուխտ կյանքի օրերը, եւ վերանորոգ հավատքով հույսով ու սիրով միշտ պարավորել ամենասուրբ երկրորդությունը, Այրդ, Որդիդ եւ Սուրբ Օգին, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Որու երտամարդությունը սիրելն է, որ բժշկին երտա, որպեսի դերը բուժեինը, ուրիշ անուն չունին, եթե ոչ Հիսուս է, եկեք երկենք այս օրդնյալ երգը։ Սեր որու երտա, երբ ոգիս նրբում է, ասեք որու երդա, երբ սիրտս կոտրած է, ասկո պաբայ ուր գրնամ ես, կպեն այս հեջ ոգույս համար, ուրա դերը ցեստող նորոգեց էր մեջեն եւ կոզորացնեց ես
ամեն հիվանդություն ձեզ մեռածն է, ձեր գուներեն հերու պահվի, ամեն տեսակ համաճարակ, ինչպես որ եբրայցներու դուներուն վրա արյան հետքը հերու պահեց սադագիչը, այնպես էլ Քրիստոսի արյան նշանը ձեր դուներու վրա նա, եթե ձեզ մեջ ձեր դարքներեն հերու մնա ամեն տեսակ վարակ հիվանդություն։ Կուզեմ սիրելներ, միասնապար, հավատքով գարտանք 121-րդ սաղմոսը, այս սաղմոսը Աստուծո պահպանության սաղմոսն է, հավատքով ամեն օր այս սաղմոսը քոտ սորվեցեք, ասեք, որովհետև այս սաղմոսը գսե, որ իմ օգնությունս լեռներու վրա է մնի, այսինքն երկինքը դիրոջն է, մեր դերը ոչ կգնանա, ոչ կնանչե, մեր դերը մեր պահապանն է, մեզ առաջնորդողն է։ Եկեք այս հավատքով միասին այս աղոտ գսենք և փառք Աստուծոն երգենք։ Աչքերս դեպի լեռները կբարձրացնեմ, ուրգե օգնություն պիտի գա ինձի, օգնությունս դիրոջմենը որ պիտի գա, որ արարիչն է երկինքին ու երկրին։ Անիկա թույլ պիտի չնա, որ փորձանքի մեջ գնաս, որովհետև քու անկուն մահապանդ է ան, արտարև ան չինընչե և չի կնանա, իր ժողովուրդին մահապանդ է ան, դերը քու մահապանդ է, քու հովանի պաշտպանդ է, գողքիդ կանգնած, ոչ ցերեկը դեր արեկադը քեզի վնաս պիտի դա, ոչ ալ լուսինը գիշերատեր, դերը ինքեզ պիտի պահե ամեն ճարիքե, և քեզ պիտի պահպանե, դու նետ դուրս լաս, թե ներս, դերը ինքեզ պիտի պաշտպանե, այժմեն մինչև հավիտյան, ամեն, եկեք երգենք սիրելներ, հարկ Աստուծո, Oh, yeah.
Եվ Տեր Հիսուս Քրիստոս ընդ ամենեսյալդ ամեն։